I'm at a party I don't wanna be at, and I don't ever wear a suit and tie yet. Wondering if I can. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, եւ այսօր մենք իրականացնում ենք հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի Անդրանիկ նիստը, եւ մինչ նիստի բուն օրակարգի քննարկման անցնելը կուզենայի անել մի քանի շեշտադրումներ։ Ընդհանրապես ինչու՞ է կայացել Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն պայքարի հիմնական պրոբլեմը։ Պրոբլեմը եղել է այն, որ ըստ էության մշտապես անընդհատ բազմիցս մեծածավալ այդ մասին խոսվել է, բայց իրականությունը դրանից չի փոխվել։ Դրա համար եղել են բազմաթիվ պատճառներ, եւ այդ բազմաթիվ պատճառներից ամենակարևորը իմ գնահատմամբ քաղաքական կամքի բացակայությունն է եղել, եւ երբեք Հայաստանում հակակոռուպցիոն պայքարը եւ հակակոռուպցիոն մեխանիզմները չեն համապատասխանել դրա վերաբերյալ խոսակցության ծավալներին եւ բովանդակությանը։ Այսօր միանշանակ է եւ աներկբա, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունի հակակոռուպցիոն սկզբունքային պայքար վարելու քաղաքական կամքի հնարավորինս ամենամեծ ծավալը, բայց այսօր նույնպես Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն պայքարը չի ընթանում եւ տեղի չի ունենում այն ծավալներով եւ արդյունավետությամբ, որը կհամապատասխաներ Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքական կամքին։ Ինչու է իրավիճակը այսպիսին։ Իրավիճակը այսպիսին է, հիմա արդեն կարող ենք ասել, առաջին հերթին ինստիտուցիոնալ կայացած կառուցակարգերի բացակայության պատճառով։ Իհարկե ես մի քանի անգամ խոսել եմ այդ մասին, այստեղ պետք է նաև համակարգային պատճառները չանտեսել, այդ թվում որոշակի համակարգային հնարավոր դիմադրությունը չի կարելի անտեսել, եւ այսօր մենք խնդիր ունենք ստեղծելու այնպիսի մեխանիզմներ, որ Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն պայքարը եւ կանխարգելման իմաստով եւ կոռուպցիայի դեմ պայքարի իմաստով հնարավորինս եւ ցանկալի է 100%-ով համապատասխանի այն քաղաքական կամքին, որը ունի Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ որը ունի Հայաստանի Հանրապետության խորհրդանական մեծամասնությունը։ Իհարկե այս համատեքստում մենք ունենք նաեւ որոշակի մարտահրավերներ, եւ այդ մարտահրավերներից կարևորագույնը անձամբ ինձ համար հետեւյալն է. հակակոռուպցիոն պայքարը կազմակերպել բացառապես այնպիսի եղանակներով, ձևերով եւ կառուցակարգերով, որպեսզի դրանք հանկարծ որևէ կերպ կամա թե ակամա չվնասեն Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության իմիջին եւ ժողովրդավարական իրականությանը։ Սրանք նույնպես շատ կարեւոր խնդիրներ են, որոնք մենք մեր առաջ դնում ենք եւ պետք է դնենք, եւ բայց մի բան ակնհայտ է եւ աներկբա, որ Հայաստանի Հանրապետության կառավարության համար եւ խորհրդանական մեծամասնության համար աներկբա է կոռուպցիայի դեմ ամենակոշտ ձևերով պայքար մղելը, ընդ որում շատ կարեւոր եմ համարում արձանագրել, որ կոռուպցիա ասելով մենք նկատի չունենք նախկին կոռուպցիան, միայն մենք նկատի ունենք նաև ընթացիկ եւ որ շատ ավելի կարևոր է ապագա կոռուպցիան։ Այսինքն երբեք չի կարելի այսպիսի տարբերակում դնել, որովհետեւ իմ գնահատմամբ կոռուպցիան վտանգավոր է եղել անցյալում, կոռուպցիան ավելի վտանգավոր է հիմա, կոռուպցիան ավելի վտանգավոր է դառնալու ապագայում մեր երկրի եւ ժողովրդի ճակատագրի համար, եւ ուրեմն մենք պետք է կարողանանք արագ, բայց անշտապ եւ առանց չմտածված քայլերի կարողանանք երաշխիքներ ստեղծել, որ Հայաստանի Հանրապետությունում
կոռուպցիան չի կարող ունենալ այն ծավալները որ ազդեցությունը որ երբևէ ունեցել է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր խորհրդանական գործընկերներին եւ մարդու իրավունքների պաշտպանին, ովքեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, ովքեր այս գործընթացի մեջ ներգրավված են ոչ թե ի պաշտոնե, այլ համաձայնությամբ, եւ հույս ունեմ, որ մեզ կհաջողվի այս համատեղ աշխատանքը դարձնել իրապես արդյունավետ։